հրապարակ կառուցվում։ Մի հատը արդեն պատրաստ։ Սա Բյուրեղավան քաղաքի առաջին թաղամասի այն խաղահրապարակն է, կամ ավելի շուտ նախկին խաղահրապարակը, որտեղ 6 օր առաջ կոտրված ատրակցիոնն ընկել է 6-ամյա փոքրիկի վրա։ 6 օր կյանքի ու մահվան պայքարում ցավոք փոքրիկը չհաղթեց։ Այսօր նրա հոգեհանգստի արարողությունն է։ 6-ամյա երեխայի մահից հետո միայն ապամոնտաժվեցին Բյուրեղավանի 20 տարվա երկաթյա կոնստրուկցիաները։ Քաղաքում մարդիկ սովորականից ավելի լուռ էին։ Մոտավորապես մեկ շաբաթ առաջ Արայիկն ու տատիկը որոշել էին դպրոցից վերադառնալուց հետո խաղալ խաղահրապարակում։ Մոտեցել են ատրակցիոնին, Արայիկը փորձել է նստել դրա վրա, բայց այն միանգամից պոկվել ու ընկել է երեխայի վրա։ 6 օր բժիշկները պայքարել են Արցախից բռնի տեղահանված փոքրիկ տղայի կյանքը փրկելու համար։ Ծոծրակին ստացած հարվածի հետևանքով երեկ երեկոյան Արայիկը մահացել է։ Հանրությունը դեռ չունի պատասխաններ, ինչու չէր նորոգվել կամ փոխարինվել 20 տարվա ատրակցիոնը, ով պետք է հետևեր դրա պահպանմանը և ովքեր են միջադեպի պատասխանատուները։